Տիկին Վարդապետյան, դուք համաձայնել եք ստանձնել բարձր պատասխանատվություն և ներկայացրեցիք ձեր պատկերացումները մասնավորապես ուշացած արդարադատության վերաբերյալ։ Սակայն մի բան է պատկերացումները, մեկ այլ բան է իրականությունը։ Դատախազական համակարգի վերաբերյալ հանրային ընկալումները գրեթե չեն փոխվել։ Եվ ձեր պատկերացումները բախվելու են դառը իրականությանը։ Ընտրվելուց հետո ձեր նշանակումով այդ ամբողջ համակարգում արդյոք հնարավոր է իրականացնել այն բարեփոխումները, որոնք այլևս օրինակ ուշացած արդարադատություն չեն իրականացնելու։ Չէ՞ որ կադրային բազան ամբողջովին մնացել է նույնը, և մարդիկ հատկապես միջին օղակներում որոշում կայացնելու կարողություն չունեն։ Եվ դուք ինչպես եք ստիպելու տարիներով երկարամյա աշխատակիցներին ստանձնել որոշում կայացնելու պատասխանատվությունը։ Ինչպես եք կարողանալու ձեր պատկերացումները կյանքի կոչել, երբ որ համակարգը ամբողջովին տասնյակ տարիներով աշխատել է նույն սկզբունքներով։ Խնդրում եմ ներկայացրեք ձեր մոտեցումները կոնկրետ այս հարցի վերաբերյալ։ Շնորհակալ եմ։ Ձեր հարցը շատ լայն է և ենթադրում է, որ ես պետք ավելի շատ ենթադրական պետք է խոսեմ, բայց ես ուզում շատ ավելի կոնկրետ խոսել։ Պատասխանելով պարոն Խանդանյանի հարցին, ես կամքի և ուղղահայաց հարաբերությունների մասին էի խոսում։ Այս շարունակելով պատասխանը և պատասխանելով ձեր հարցին, ես մի բառ ավելացնեմ՝ հետևողականությունը։ Մի անգամ չի, որ ես բախվում եմ իրականությանը և ինձ ասում են, որ դու չես կարողանալու։ Ես չեմ գնում պաշտոնը զբաղեցնելու, ես երկար եմ մտածել այս հարցի շուրջ և ինձ հեշտ չի տրվել որոշում կայացնել և ասել այո, որովհետև ինձ համար նաև մասնագիտական արժանապատվության հարց է, այսինքն ձախողում նշանակում է ձախողում ամբողջ ապրած կենսագրության։ Երևի պատկերացնում եք ինչա դրված ինձ համար նշարի վրա եղել, և սա թեթև սոլիկ որոշում չի եղել իմ կողմից։ Ինձ համար այստեղ մի հստակ չափանիշ կա հետևողականությունը և հստակ դրված պահանջները։ Եթե ուղղահայաց համակարգի մեջ դու ես երկուսն ապահովում ես և չես խախտում, մի քիչ առաջ խոսում ենք հովանավորությունների մասին, հա, օրենքից հնարավոր շրջանցումների և տարբեր տեսակի արտոնությունների մասին, եթե բացառում ես դա և պահանջում ես դա, ցանկացած համակարգ ինքն է ձգտում արդեն այդ մեխանիզմներով աշխատել։ Երբ ինձ 2019 թվականին առաջարկվել էր արդարադատության փոխնախարարի պաշտոնը, նույն ձև կշրադատված որոշում եմ կայացրել, որովհետև ես չունեի գործադիրում աշխատանքի փորձ, ես ընդամենը խորհրդականի պաշտոնը զբաղեցրել և շատ լավ էի հասկանում, որ ես գնում եմ հետ հեղափոխական ժամանակաշրջանի արդարադատության նախարարություն, որտեղ որ կան դեռևս գործընթացներ, որոնք սկսվել են, և այդ գործընթացներին հակառակ գործընթացներ պետք է նախաձեռնվեն։ Արդարադատության նախարարությունում իմ 8 ամիսների աշխատանքը ցույց տվեց, որ հստակ և հետևողական ձևակերպված պահանջը ստիպում է, որ մարդիկ, որոնք համախոհ են քեզ հետ, հավաքվեն քո շուրջ, ձգտում են այդ մարդիկ գալ։ Նույնիսկ մարդիկ, որոնք որ չեն մտածել այդ մասին, հետո ժամանակի ընթացքում իրենք էլ են փորձում, եթե չեն փորձում աշխատել այդպես, դիսկոմֆորտը երկար չի տևում, այսինքն հասկանում են, որ ուրեմն չի ստացվի։ Իմ մասին, եթե հարցնեք իմ ենթականներից, շատերը կասեն, որ իր հետ աշխատելը կանխատեսելի է ու դժվար։ Կանխատեսելի է, որովհետև պահանջները հստակ են, դժվար, որովհետև ես ինքս շատ եմ աշխատում և դա պահանջում եմ իմ ենթականներից։ Գուցե դա իմ ամենամեծ թերությունն է, բայց արդյունավետության տեսանկյունից ես կարևորում եմ շատ աշխատանքը և կարծում եմ, որ դատախազություն և ցանկացած համակարգ, որտեղ կա հստակ ձևակերպված պահանջ և պահանջներից չկան բացառություններ, այսինքն մարդը տեսնում է, որ նույնիսկ ամենամոտիկի համար այդ բացառությունը չկա, խաղի կանոնները դառնում են հստակ։ Ես խոստումներ չեմ տալիս կյանքում և թույլ տվեք այս անգամ էլ չտալ։ Իմ փոխարեն միշտ խոսում է իմ առած աշխատանքն ու կենսագրությունը։ Ես հույս ունեմ, որ այս իրավիճակում էլ նույնը կլինի։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալություն։ Դուք ինքներդ նշեցիք, որ 8 ամիս եք աշխատել արդարադատության փոխնախարարի պաշտոնում։ Հետաքրքիր է, ինչու 8 ամիս, ոչ և ոչ թե մինչև հիմա, և արդյոք նույն խնդիրները չեն առաջացել, ինչ որ ես նշեցի, արդյոք դուք պատկերացնում եք, որ դատախազությունը ստերիլ համակարգ է և դուք կարող եք անել այն, ինչ ցանկանում եք և ինչ
տրամադրվել եք, որպեսզի իրականացնեք, արդյոք բացառում եք, որ ազդեցություններ կլինեն անպայման եւ կադրային հարցում դուք կարող եք նույնիսկ չհաջողել որոշակի փոփոխությունների, որոնք դուք ցանկանայիք իրականացնել, եւ արդյոք դրանից հետո փոխնախարարի պաշտոնը, երբ որ թողել եք, եւ կարծում եմ, որ հավանաբար ինչ որ առիթ պատճառ եղել է, որ թողել եք, հնարավոր է, որ մտքեր ունենաք, որ արդյոք ես ճիշտ որոշում եմ կայացրել, թե ոչ, այսինքն պատրաստ եք այդ ծանր բեռը միջև վերջ տանելու ձեր ուսերին, որովհետև ձեր ուսերը վտիտ ուսեր են, դուք երիտասարդ եք, փորձը ցավոք սրտի փորձի պակասը կա, իհարկե ես շատ կցանկանամ եւ մաղթում եմ, որ դուք իսկապես կարողանաք իրականացնել այն երազանքը, որ մենք բոլորս ունենք եւ որին կոչված եք դուք, բայց դժվարությունները արդյոք ամբողջովին հաշվարել եք եւ պատրաստ եք գնալու մինչեւ արդարության համեմատաբար հարաբերական մեր պատկերացումների որոշակի ընթացքի հասնելու համար։ Շնորհակալություն։ Ես ձեր հարցը եթե պատասխանեմ, ենթադրում։ Հա։ Եթե վերաձևակերպեմ, թույլ կտաք, որտեղ կարծես կորցրեցի հարցը։ Վերաբերում է նրան, թե լավ ես մտածել, թե չէ, կշրադատել ես, թե չէ, հասկանում ես ինչ ես անում, թե չէ, հակառակ դեպքում այստեղ կանգնած չէ լինի։